Ուրեմն մեր կատարած այցը Լարս ինքնանպատակ չի եղել, այցը եղել է վարչապետի հանձնարարության և խնդիրը տեղում իրավիճակին ծանոթանալն էր։ Մենք այնտեղ եղել ենք 2 շաբթի օրը, իրականում կար կուտակում, որը կարելի ասել լուրջ կուտակում, մոտ 550-600 բեռնատար ավտոմեքենաների մասին էր խոսքը և մարդատար ավտոմեքենաների, և կուտակման առաջացման հիմնական պատճառը մարդատար ավտոմեքենաների քանակն է, քանի որ այդ Դարյալյան այդ կիրճը, որ կա, ընդամենը երկողմանի ճանապարհ է, շատ նեղ, և այդ միջանկյալ հատվածը Վրաստան-Ռուսաստան սահմանի, հիմնականում կուտակումները կատարվում են տեղ։ Պատճառը ռուսական կողմի անցակետի տարողունակության պակասն է, այսինքն ընդամենը կարողությունների խնդիր է, որևէ խտրականություն, որևէ ազգի նկատմամբ նման բան չկա, բացառված է, մարդիկ աշխատում են շուրջօրյա ռեժիմով, արդեն 2 տարի իմ տեղեկություններով նախկինում, ուրեմն գիշերը աշխատանքները կանգնեցվում էին, բայց հիմա շուրջօրյա աշխատում են։ Եվ միակ խնդիրը անցակետի տարողունակության խնդիրն է, որովհետև այդ անցակետը կառուցվել է 90-ական թվականներին, երբ կային, գործում էին այլընտրանքային ճանապարհները, և այդ անցակետը նախատեսված էր հիմնականում ԱՊՀ այս Կովկասյան հատվածի երկրների համար։ Այսօր չունենք այլընտրանքային մյուս ճանապարհները, և աննախադեպ աճել է նաև երրորդ երկրներից, ուրեմն Վրաստանով Ռուսաստան կատարվող ուղևորափոխադրումները, նաև ինչու՞ չէ բեռնափոխադրումները։ Այսօր ունենք խնդիր Բաթումին դարձել է լուրջ տուրիստական գոտի, և այս տարի անցած տարվա համեմատ 40%-ով ավելացել են ուղևորափոխադրումները, ուրեմն Վրաստանի Բաթումի քաղաք զբոսաշրջիկների, և մի շարք այլ խնդիրներ ունենք, խնդիր, որովհետև այս տարի 40%-ով եւս աճել է մեր մրգի արտահանումը, բերքի արտահանումը, և այս ամենը գումարվելով գոյացել է այս կուտակումը։ Կուտակումը նոր չի, կուտակումը ամեն տարի եղել է, և այնպես չի, որ սա մի օրում հնարավոր է լուծել։ Մեր գնալու արդյունքները 2 շաբաթ առաջ, 2-3 շաբաթ առաջ բարձրացած մեր հարցին իրականում տեղեկանալն էր, թե ինչ փուլում է, որովհետև ռուսական կողմը Մոսկվայից և մաքսային ծառայության և սահմանապահ ծառայության, ուրեմն ղեկավարները ժամանել են Լարսի անցակետ, ուսումնասիրել են տեղում իրավիճակը և հնարավորությունը, որպեսզի կարողանան հոնքրինչ ուրեմն ընդլայնել, անցակետերն ավելացնել։ Նույնիսկ կարող եմ ասել, որ Լարսում Հայաստանից, ու վրացական կողմից ուրեմն ելքի հատվածում փոքր անցակետ էին նորից կառուցել, շարժական, ընդամենը խնդիրը ժամանակավորապես հնարավորին սարակ լուծելու համար, բայց ըստ նախնական հաշվարկների, ռուսական կողմի հաշվարկների, այդ 18 անցակետը առնվազն պիտի դառնար 26, որպեսզի այսօրվա այս հոսքի պայմաններում, ես չեմ ասում, որ հետագայում կարող է ավելի ավելանալ, որպեսզի այսօրվա այս հոսքի պայմաններում կարողանան խնդիրը լուծել։ Բեռնատարների համար առանձին անցակետեր կան նախատեսված, բայց եթե եղել եք այդ հատվածում, իմ մոտ նույնիսկ նկարն էլ կա ինտերնետից նկարանած, մինչև անցակետ հասնելը միակողմանի ճանապարհ է։ Եվ այդ միակողմանի ճանապարհում, երբ բեռնատարները կանգնում են, եթե բեռնատարների համար նախապես մինչև անցակետ հասնել էլեկտրոնային հերթագրում է սահմանված, բարդատարների համար նրան խնդիր չկա, այսինքն առավելությունը տրվում է ֆիզանձանց տեղափոխմանը, մարդկանց ֆակտորին, քան ասենք բերքին։ Եվ երբ որ մարդատար ավտոմեքենաները գալիս անցնում են, դե մարդատար ավտոմեքենաների անցանելությունը ավելի հեշտ է, քան բեռնատար մեծ մեքենան, մարդատարների քանակը արգելքը հանդիսանում բեռնատարներին արագ այդ նեղ հատվածով անցնելուն, որովհետև այդ նեղ հատվածը իմ նշած մոտավորապես 2-3 կիլոմետր է,
դա այդ միջանկյալ հատվածն է Վրաստանի սահմանակետից մինչև ռուսական սահմանակետ, այլ բանը, երբ որ արդեն հասնում են կոնկրետ սահմանակետին, այո, այնտեղ սահմանված են եւ մարդատար ավտոմեներ, քենաներ անցնելու ուղությունները, եւ բեռնատարներ, եւ ավտոբուսների, եւ հակառակ ուղղությամբ հետողների։ Մեր գնալու ժամանակ տրամադրված էր 13 անցակետ այստեղից ելք Վրաստանից ռուսական կողմ գնացողների եւ 5 անցակետ այդ պահին ուրեմն ռուսական կողմից Վրաստան եկողներն էին գրանցվում, բայց դա փոփոխական էր, որտեղ հակառակ կողմից եւս կուտակումներ կային։ Ասեմ, որ այդ կուտակումների մեջ մեր հայերի մասնաճաշինը, թե մարտատար, թե բեռնատար, թե մարտատար ավտոմեքենաների, թե բեռնատարների 25% է կազմում։ Նեղ ավելի շատ են ռուսները եւ հետեւաբար քաղաքական ինչ որ մոտիվացիայի վրա շեշտ դնելը լրիվ անհիմն է ու անտեղին։ Այս պահին զբոսաշրջության սեզոնի ամենապիկ ժամանակահատվածն է։ Ես կարծում եմ, որ սրանից չի ավելանա, բայց իրավիճակը կարող է սենց պահպանվել մինչև, ասենք, մի 15 եւս մաքսիմ 20 օր, որից հետո կապված արդեն դպրոցների սեպտեմբերի հետ, երևի թե ոչ թե երևի, այլ հաստատ իրավիճակը կբարելավվի։ Ինչ վերաբերում է ուրեմն մեր կոնկրետ ընդեղ առաջարկներին, ես ուզում եմ, որ մենք չմոռանանք, որ մենք գտնվել ենք լրիվ օտար պետության մեջ, երկու պետությունների, այլ պետությունների միջև առկա խնդիր է սա, եւ մեր գործառույթը ընդամենը հարցը բարձրաձայներն էր, ուշադրությունը հրավիրելն էր, առաջարկներ ներկայացնելն էր, որպեսզի ինչը որ այս պահին արվում է, տրանսպորտի նախարարությունը Ռուսաստանի գումարը հատկացրել կոնկրետ ուսումնասիրություն կատարելու եւ հնարավորինս այդ անցակետերը ավելացնելու ուղղությամբ, մենք հիմա իրենց այդ քննարկումների մեջ կլինենք, զուգահեռ այլընտրանքային ճանապարհը Արաֆային Օսիայով, որ կար գործում էր եւ ուզում ենք, որ այսօր աշխատի, այդ առումով բանակցությունները եւս վարվում են, բայց այստեղ բանակցությունները վարվում են ոչ թե մեր հետ, այլ խնդիրը էլի մեր բարեկամ երկու երկրների միջև է, այդ խնդիրը քաղաքական խնդիր է, բայց երկու կողմն էլ կարծես պատրաստական են եւ մի քանի դետալներ են այսօր քննարկվում արդեն, որպեսզի շվեյցարական ընկերությունը այդ միջանկյալ հատվածում իր վրա վերցնի բեռների փոխադրումը։ Այսինքն վերացական կողմի շոր շահագործություն դրսևորում։ Այո, եւ վերացական կողմը եւ ռուսական կողմը այս պահին կարծես լավ են տրամադրված եւ կողմ են, որպեսզի այդ պրոյեկտը աշխատի Հարավային Օսիայով։